թող ֆինանսների նախարար Աթոմ Ջանջուղազյան, խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալություն, մեծարգ վարչապետ, հարգելի գործընկերներ, համանման նախագիծ է ներկայացվել ձեր քննարկմանը, ըստ այդմ գործող համաձայնագրով 2013 թվականին կնքված նախատեսված 35 միլիոնից ավել գումարը լրացվում է ևս 4.8 միլիոն, մոտավորապես 4.8 միլիոն ԱՄՆ դոլարով, և առարկան համաձայնագրի համագործակցությունն է առավել մասնակցային, արդյունավետ և հաշվետու կառավարման ուղված գործողությունների համատեքստում, որտեղ Միացյալ Նահանգները հանձնարարություն է ստանձնել աջակցել Հայաստանի Հանրապետության նախաձեռնություններին։ Խնդրում եմ հավանություն տալ նախագծին։ Այսինքն այս երկու փաթեթներով մենք արձանագրում ենք, որ Միացյալ Նահանգների օժանդակությունը մոտավորապես 8 միլիոն դոլարով Հայաստանի Հանրապետությանը ավելանում է, և այս գումարները մենք կարող ենք ծախսել կոնկրետ ծրագրերի շրջանակներում, որոնք են այդ ծրագրերը, համեցեք պարոն Խաչատրյան։ Ես զեկուցման ժամանակ նշեցի, պարոն վարչապետ, որ երկու ուղղություններ են դրանք, առաջինը տնտեսական աճին ուղված մասնավոր հատվածի մրցունակության բարձրացման կողմնորոշված ծրագրերն են 1.7 միլիոն դոլարով, և երկրորդը ենթակառուցվածքներ 2 միլիոն ամերիկյան դոլարով։ Ես ուզում եմ հասկանամ այդ գումարը ծախսելու մեխանիզմները որոնք են, մենք ինչ-որ ձևով այդ գումարը հասնելու ենք մասնավորին, թե պետական ծրագրերի շրջանակներում է ծախսվելու դրանք։ Դրանք պետական գերակայություններին համապատասխան ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից որոշված կատարողների միջոցով մասնավոր հատվածի զարգացման ուղված ծրագրեր են։ Շատ լավ, մեխանիզմը մասնավոր հատվածի համար ենթակառուցվածքա ձևավորվելու, ասենք օրինակ, չգիտեմ, ինչ ենթակառուցվածք կարող են վերաբերվել մասնավորապես գյուղական համայնքների զարգացման ենթակառուցվածքներին, և առավելապես այդ ուղղությանն են ծառայում, բայց կատարողները ընտրվում են ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից և իրենց կողմից հայտարարված և որոշված։ Այսինքն թող դրանք կարող են լինել ջրագից կամ չգիտեմ ինչ, գործակալությունը կառավարության հետ համատեղ ընտրում այն գյուղերը, տարածքները, որտեղ պետք է իրականացվեն, թե համայնքների հետ ուղիղ համագործակցություն։ Լինում են նաև համատեղ ծրագրեր, նախապես հայտարարված մրցույթի շրջանակում, եթե որոշված է, որ դա համապատասխանում է կառավարության կողմից իրականացվող որևէ աջակցության ծրագրի, բայց առավել հաճախ դրանք առանձին իրականացվող ծրագրեր են, սակայն համապատասխանում են ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից Հայաստանի Հանրապետության կառավարության միջին ժամկետ աջակցության նպատակներին, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարության նպատակների հետ համահունչ են։ Շատ լավ, հարցեր։ Չունենք հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։